Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպությունը ԵԱՀԿ-ն գործում է 56 երկրների կայունության, բարօրության և ժողովրդավարության համար։ Համընդհանուր արժեքների շուրջ քաղաքական երկխոսության և գործնական աշխատանքների միջոցով։ Աշխատանքներ, որոնք շշրջանցեցին նաև երիտասարդությանը։ Երկրի ապագան տեսնելով նրան ձեռքերում, կազմակերպությունը ստեղծել է ԵԱՀԿ մոդել հասկացությունը՝ երիտասարդության շրջանում բանակցային կարողությունների զարգացման նպատակով։ 2009 թվականի մոդել համաժողովը անցկացվեց նաև Լոռիում, ընդգրկելով 43 մասնակիցներ։ Մինչ համաժողովը մասնակիցների համար կազմակերպել են բանակցություններ վարելու ռետորական խոսքի դասընթացներ, ինչպես նաև ԵԱՀԿ-ի և ընդհանուր միջազգային հարաբերությունների մասին սեմինարներ։ Գումարման ժամանակ յուրաքանչյուր պատվիրակ ներկայացնում էր ԵԱՀԿ մասնակից պետություններից մեկը։ Պատվիրակները մինչ համաժողովը լավ ուսումնասիրելով իրենց երկիրը պատրաստել էին պաշտոնական դիսկորոշումներ։ Երիտասարդները տարբեր դեսպանների դերերում առաջ քաշեցին հորինված երկրներ Պանդելայի և Դոմիայի ժողովրդավարական հանրապետության միջև ծագած հակամարտության խնդիրը, դիվանագիտական ճանապարհներով փորձելով հասնել դրանց լուծմանը։ Համաժողովի մասնակիցներին օրվա առիթով իր ողջունի խոսքներ բերել ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Սերգեյ Կապինոսը։ Ինչ շատ հաճելի այսօր ձեզ հետ գտնվել, այն ինձ համար և հպարտություն է, և մեզ պատիվ։ Դուք առանց չափազանցության ապագան եք Հայաստանի, և որքան շատ դուք հիմա այստեղ կարողանաք կուտակել գիտելիքներ, որքան խորը վերլուծություններ կատարեք, և կարողանաք ձեր գիտելիքները որպես զենք օգտագործել ամենօրյա թե անձնական, թե երկրին հուզող խնդիրները լուծելիս, այնքան ապահով ձեռքերում կլինի Հայաստանը։ Լոռու մարզի երիտասարդական միջոցառումների կազմակերպման կենտրոնի առաջատար մասնագետ Արտյոմ Նահապետյանը նշեց, որ այս մոդելը կխթանի մարզում քաղաքացիական հասարակության ձևավորումը։ Կենտրոնն աջակցել է ԵԱՀԿ-ին մոդելի կազմակերպման հարցում։ Շատ ուրախ եմ, որ այս երիտասարդները տարբեր նախասիրությունների, տարբեր հասարակական կազմակերպությունների և ուղղակի անհատ երիտասարդներ այսօր հավաքվել են մի գաղափարի շուրջ, ես համոզված եմ, որ դուք այս միջոցառումից հետո կունենաք շատ մեծ մի թիմ, շատ բանական և շատ հզոր մի երիտասարդական թիմ, որով դուք կարող եք նպաստել մեր երիտասարդների շրջանում քաղաքացիական հասարակության կայացմանը, որը շատ կարևոր է։ Մասնակից պատվիրակները քննարկումներ ծավալեցին ԵԱՀԿ գործող նախագահի ղեկավարությամբ։ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավարը վստահ է, որ նման միջոցառումը հնարավորություն կտա երիտասարդների մոտ զարգացնել դիվանագիտական հմտությունները։ Այն գիտելիքները, որոնք մենք տալիս ենք երիտասարդներին և որոնք երիտասարդները ընդունում են մեծ հետաքրքրությամբ, ես կասեի նաև մեծ խանդավառությամբ, կօգնեն իրենց շատ հստակ պատկերացնել միջազգային հարաբերությունները, հարևան երկրների միջև հարաբերությունները տվյալ տարածաշրջանում, հասկանալ արմատները, նրանց պատճառները, բոլոր դժվարությունները առաջացած կոնֆլիկտները հաղթահարելու համար։ Понять корни, причины конфликтов. ԵԱՀԿ մոդելը մասնակիցների մեջ սերմանում է քաղաքական որոշումներ կայացնելու կարողություն, օգնում, որպեսզի նրանք ևս մասնակցեն պետական կարևոր որոշումների կայացմանը։ Նման մոդելները երիտասարդության և հատկապես ուսանողության շրջանում իրազեկության և իրավագիտակության բարձրացման մի ձև է, որի միջոցով ուսանողները կարողանում են միմյանց հետ համագործակցել և տեղյակ լինել հակամարտություններից, կոնֆլիկտաբանությունից։ Շատ կարևոր է երիտասարդների շրջանում այսպիսի ծրագիրը, քանի որ երիտասարդները ոչ միայն մեր այսօրվա օրն են, այլև վաղվա ապագան, և ծրագիրը հնարավորություն է տալիս ընդլայնել մեր գիտելիքները, ուսումնասիրություններ կատարել տարբեր երկրների շուրջ, որոշակի գիտելիքներ ձեռք բերել նաև քաղաքականության ոլորտում։ Հաշվի առնելով խնդրի լուծման կարևորությունը, թեժ քննարկումները չէին ընդհատվում նույնիսկ ընդմիջման ժամերին։ ԵԱՀԿ մոդելի կազմում գտնվող դեսպանները օրվա վերջում հնարավորություն ունեցան հավաքվել մեկ սեղանի շուրջ և ներկայացնել իրենց երկրի մշակույթը խորհրդանշող ավանդական ուտեստները, սովորույթները, երգն ու պարը։ Танцуем в зале, танец мите, сама
Հաջորդ օրն առավոտյան դեսպանները կրկին քնարկման սեղանի շուրջ էին։ Վրա էր հասել մշտական խորհրդի նիստի թերևս ամենակարևոր՝ Պանդելայի և Դոմիայի ժողովրդավարական հանրապետության միջև հակամարտությունների վերաբերյալ համատեղ կազմած որոշման քնարկման պահը։ Երկար բանակցություններից հետո որոշումը չընդունվեց, սակայն Շվեդիայի դեսպանը ներկայացրեց մի պայմանագիր, որը բավականին խոստումնալից էր։ Մենք շարունակենք բանակցությունները այս հարցի շուրջ, ուսումնասիրելով վերջնական լուծում կլինի լուծում, որը կօգնի այս Այնուհետև մասնակիցներին շնորհվեցին վկայագրեր, վերջապես պարզ դարձան նաև նախապես հայտարարված երեք անվանակարգերի հաղթողները։ Առաջին մրցանակը վկայագիր ԵԱՀԿ մոդել համաժողովի լավագույն բանակցող անվանակարգում հաղթող ճանաչվելու կապակցությամբ տրվում է Գալստյան Դավիթին։ Հատուկ հատուկ դերակատար անվանակարգում հաղթող ճանաչելու կապակցության վկայագիրը տրվում է Մարտիրոսյան Մասնակիցների ակնկալիքները ԵԱՀԿ մոդելից անչափ մեծ էին, դրանք լիովին իրականություն դարձան։ Այն գիտելիքները, այն սպասելիքները, որը որ ակնկալում էր մինչև սեմինարի սկիզբը, շատ ավելի արդարացվեցին, ավելի բուրն էին, որովհետև չէի ակնկալում, որ այսքան ակտիվ կարող է ընթանալ ամեն ինչ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին և ցանկանալ, որպեսզի նման միջոցառումները կրեն պարբերաբար բնույթ և հնարավորություն տան հայ երիտասարդներին էլ ավելի ակտիվ ու ինֆորմացված լինել ԵԱՀԿ գործունեության մասին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ԵԱՀԿ-ն կազմակերպեց այս մոդել համաժողովը, որի ընթացքում մենք բոլորս կարողացանք դրսևորել մեր բանակցային ունակությունները։ Այս մոդելից հետո, իմ կարծիքով, մենք բոլորս ինչ-որ միտեղ կարողացանք հասկանալ, թե ինչպես են կարգավորվում կոնֆլիկտները, ինչ եղանակով են տարվում լուծման ճանապարհները, կամ ինչպես կարելի է հասնել ընդհանուր խաղաղության։ Գերագույն արդյունքի հասնելու համար մոդելների կազմակերպումը կրելու է շարունակական բնույթ։ Շնորհիվ Եվրոպայում անվտանգության և համագործակցության կազմակերպության, այս երիտասարդները մոդել համաժողովից կտանեն ոչ միայն ջերմ հիշողություններ ու լուսանկարներ, այլ նաև գիտելիքներ, որոնք օգտագործվեն գալիք ողջ կյանքի ընթացքում։